Karen, կարող ես ասել այսօր տեսքս լավ է? Ոչ? Հիմա այո թե ոչ? Տեսքը շատ-շատ լավ է, Լուսինե ջան, ուղղակի ես քեզ մոռացած զգուշացնեմ, որ սա նշանակում է բուլղարերեն այո. Իսկ եթե բուլղարերեն, ապա Թագուհի Վայզիրյան եւ Նարեկ Բավեյան. Նազատ-նազատ մոմե կալինո.
մի դրեպնիր է չինյան Չէ ունած է հիմա ու բաբաժենա Սոտ է մի դրեպնիր է չինյան